Բարի լույս, սիրելի հեռուստադիտ տողներ, այսօր ապրիլի 19-ն է, օրը ուրբաթ։ Բարի առավոտ, եւս մեկ աշխատանքային շաբաթ մոտեցավ իր ավարտին, բա։ Բա։ Աչքդ փակեցիր, բացեցիր։ Արագ ընթաց ռիթմի մեջ մենք փորձում ենք ապրել եւ հասցնել այն ամենը, ինչ ծրագրում ենք, բայց երևի դուք էլ կհամաձայնեք, որ երբեմն ուղակի ամենահաճելի էմոցիաները ստանում են ուղակի սպոնտան երևույթից, այլ ոչ թե նախապես պլանավորված ծրագրերից։ Միշտ այդպես ավելի հետաքրքիր է։ Փիլիսոփայական ուրբաթ է մեզ մոտի դեպ լինելու, որն ունի հստակ ձևավորված ավանդույթներ ու դրանցից մեկը իհարկե թեյն է։ Թեյի շուրջ զրուցել ու փիլիսոփայել ամենալավ զբաղմունքը։ Տաք թեյը ամենահաճելի երևույթներից է ու հենց այդ պատճառով էլ մենք օրը սկսում ենք մեկ բաժակ տաք եւ շատ համեղակ բար թեյով, որովհետեւ այն մեծ տեսականի է առաջարկում եւ իսկապես հրաշալի համ ունի։ Շրի Լանկայի փարթամանտարներից հավաքված թեյը համադրվում է ծաղիկների, մրգերի եւ հատապտուղների հետ, ստեղծելով համային հիանալի փունջ։ Ցելոնյան թեյի առաջատար Ակբար թեյերը գարնանային պայծառ առավոտների եւ զով երեկոների անբաժան մասն են դառնում։ Հիմա ասենք, որ պետք է խոսենք գեղեցիկ քո տեսքի մասին, որտեղ դու այսօր փայլում ես, եւ նաեւ այսօր սաթենիկն է փայլում, ինչպես միշտ մեր գեղեցկուհիները, շատ գեղեցիկ։ Իհարկե մենք խոսում ենք Բենետոնի մասին, ձեզ ենք ներկայացնում մեր գործընկերոջը, որն ապահովում է մեր գեղեցիկ տեսքը եթերում։ Բենետոնը միջազգային բրենդ է, որը 1965 թվականից միավորում է գույներն ու իտալական ոճի էներգիան։ Այն հարմարավետության եւ նրբագեղության համադրումն է։ Իդեպ Բենետոնի տեսականին համալրվել է նոր եւ վառ գարնանային հավաքածուով։ Կանացի եւ տղամարդկանց հագուստի նոր տեսականուն ծանոթանալու համար կարող եք այցելել Dalma Garden Mall առաջին հարկ, իսկ մանկական տեսականին երկրորդ հարկում է։ Դե ինչպես արտակը արդեն հուշեց, այսօրվա գեղեցիկ տեսքը Բենետոնից սաթենիկն է, այո, գեղեցիկ ունի։ Սաթենիկ, բարի լույս, շատ ոճային ես այսօր։ Բարի լույս, Արտակ, Սիմա, շնորհակալություն։ Իդեպ դուք եք ամեն անգամ գեղեցիկ, որովհետև ներկայացնում եք Բենետոնի հագուստը, որը շատ որակյալ է, նշում եք հասցեն։ Իսկ ես էլ, քանի որ ուրբաթ է, որոշել եմ այսպես հագնվել եւ օրը շարունակել ցելի հերոստատիտողներ։ Գործընկերներս նշում են միշտ հասցեն, ես էլ փորձում եմ փոքրիկ պատմությունից պատմել, որ Լուչիանոն Բենետոնը 10-ամյա տղան որոշում է իր ուսումը թողնել, քանի որ հայրը մահանում է այդ ժամանակ եւ սկսում է բիզնես անել։ Սկզնական շրջանում ինքը իհարկե աշխատում է հանդում որպես խորհրդական, օգնական եւ դրանից հետո մի օր որոշում է գեղեցիկ հագուստ հագնել, գույնը զգույն սվիտեր, որը գործել է իր քույրը եւ Ջուլիանան։ Այնպիսի հաջողությունների է արժանանում, որ որոշում են իրենք միասին բիզնես հիմնել։ Եվ 1965 թվականին United Colors of Benetton-ը մինչ այսօր ստեղծվել է, եւ մենք մինչ այսօր կարողանում ենք հագնել, կրել եւ շնորհակալություն հայտնել մեր գործընկերոջը, որ լուքերը ապահովում է իմ եւ իմ գործընկերների։ Ինչպես հասկացաք, շատ գեղեցիկ է, եթե դուք էլ ուզում եք հագնել, կարող եք այցելել նրանց խանութ-սրահները եւ տեսնել տեսականին։ Խոսքը կարող եմ փոխանցել իմ գործընկերներին, ինչու, որովհետեւ պետք է հագնեմ գոքն ոցը, այնուհետև նոր ներկայացնեմ ուրբաթ օրվա համար նախատեսված համեղ բաղադրատոմսի բաղադրիչները։ Համեցեք, Արտակ, Սիմա, խոսքը ձերն է։ Շնորհակալություն։ Դե իսկ այժմ ժամանակն է, որպեսզի ներկայացնենք ուրբաթի համար ընտրված թեմաները։ Նախ զրուցելու ենք սպորտի մասին։ Հայաստանի մարզիկները Թայլանդում կայացած աշխարհի մուայթայի առաջնությունից վերադարձել են ոսկե, արծաթե եւ բրոնզե մեդալներով։ Իսկ Հայաստանի պրոֆեսիոնալ մուայթայի ֆեդերացիայի հավաքականը Բանգկոկում հրաշալի արդյունք է ցուցաբերել եւ այսօր է նրանց հետ զրուցենք պայքարի ու հաղթանակների մասին, այնուհետև մեր հյուրերին հետ կանդրադառնանք մարզերի երեխաները մարզերում հասարակական կազմակերպության կողմից իրականացված դեմ-առ-դեմ սերունդների երկխոսություն մարզային ֆորումին, իսկ թե ինչպես ընթացավ ֆորումը, ինչ կարևոր ելույթներ ու ձեռքբերումներ եղան, կպարզենք մեր հյուրերի հետ։ Դե հետո թատրոնի մասին ենք զրուցելու մեր հյուրերի հետ։ Ապրիլի 21-ին Վերելք դրամատիկական թատրոնում ներկայացման պրեմիերա է։ Թմկաբերդի Անկումը ներկայացման առաջնախաղից առաջ էլ զրուցենք ստեղծագործական թիմի հետ եւ հետաքրքիր մանրամասներ իհարկե կիմանանք։ Այո, նաեւ կփորձենք մեր մշտական էջերին անդրադառնալ։ Անպայման մենք էջի շրջանակում մայրաքաղաքային հերթական բացահայտումը մենք կունենանք, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի ողջունենք Սաթենիկին ու պարզենք եւս մեկ անգամ։ Եվս մեկ անգամ որվա բաղադրատոմսը, բայց միչեվ մենք կներկայացնենք մեր գործընկերոջը, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնենք, որ Բեկոն Product ընկերությունը հոգտաներով իր սպառողների մասին արտադրում է առօրյա սպառման մսամթերքի line տեսակ
տեսականի։ Նրբերշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնա ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի եւ ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը նրբերշիկների մեծ տեսականի է առաջարկում կաթնային պանրով հորթի բավարական։ Վստահ ենք, որ բեկոնի նրբերշիկները կդառնան նաեւ դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։ Եվ շնորհիվ հարմարավետ փաթեթավորման նրբերշիկները հարմար են բազմակի օգտագործման եւ պահպանման համար։ Նրբերշիկների լայն եւ թարմ տեսականին կարող եք գտնել Երևան քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ Բեկոն ֆիրմայի խանութսրահներում՝ Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37 եւ Գուսան Շերամի 57 հասցեներում։ Ճիշտ բանն է, սաթենիկի։ Այո, մենք կտեղափոխվենք։ Հակոկնոցը հակավ, մարտական տրամադրվեց, սաթենիկի ինչ են ուտելու։ Այո, ճիշտ բանն է, որ տեղափոխվեք Խոհանոց։ Այո, ինչպես ես կարող եմ առանց գոկնեցի չլինել Խոհանոցում, քանի որ ես ներկայացնում եմ համեղ բաղադրիչները ուրբաթորվա, որը պատրաստելու եմ այսօր։ Հենց այնպես չէր, որ այսօր ուրբաթ է, եւ որոշել եմ ես չիպսերով նախաճաշ առաջարկել ձեզ, որ կարող եք հանգիստ պատրաստել հանգստյան օրերի եւ վայելել։ Հա, կարելի է ժամանակ առ ժամանակ թույլ տալ չիպսեր, ցիելի հերթադիտողներ։ Այ այս տեսակի չիպսեր են ինձ հարկավոր այսօրվա բաղադրատոմսի, կարելի ասել գլխավոր բաղադրիչն է։ Իհարկե ես եղել եմ, որ մեկ անգամ պատրաստել եմ տարբեր բաղադրիչներով չիպսերի համար նախատեսված հետաքրքիր բաղադրատոմս, լավաշիկներով եմ արել, բայց հիմա ես կօգտվեմ չիպսերից։ Այ այս տեսակի, ինչու, որովհետեւ լցոնելու եմ գետնի ձողիկները մանր-մանր կտրատելու եմ կամ քերիչով գուցե անցկացնեմ, այնուհետև այս ընթացքում պետք է հասցնեմ ձուն դնել կացայի մեջ, ջրով լցնել մի փոքր աղ եւ խաշել, խաշելուց հետո պարտադիր քերիչով եմ անցկացնելու, այնուհետև պանիրը, մայոնեզ ունեմ, էստեղ իմ ձեռքի տակ կականաչի եւ իհարկե բուխարական պղպեղները չերի տեսակի լոլիկի հետ եւ իհարկե աղից բացի, դեպ կարող է աղել չօգտագործեմ, որովհետեւ եւ չիպսերն են համեմված աղով եւ պանիրը եւ մայոնեզը, ինձ հարկավոր է կծվություն ապահովել այսօրվա բաղադրատոմսում, որը կապահովի իհարկե Tonyan's Family Company-ի կողմից առաջարկված սև պղպեղը։ Չկա մի առավոտ, որ ես չօգտվեմ Tonyan's Family Company-ի կողմից առաջարկված բազմազան յուրօրինակ համեմունքներից։ Հիմա ձեր էկրաններին ամբողջությամբ կլինի, ես էլ տեղափոխեմ մատուցման այս փոքրիկ ապսեի մեջ, իհարկե որքան հարկավոր լինի, անհրաժեշտ լինի, կարթեն կավելացնեմ։ Ինչպես նշեցի, չկա մի առավոտ, երբ չօգտվեմ այս համեմունքներից։ Ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը։ Համեմունքները բազմազան են ու յուրօրինակ։ Ընկերությունը արտադրությունն ու փաթեթավորումը իրականացնում է Հայաստանում եւ ներկայացնում այս տեսականին Zalatoe Chest-ը եւ Massis ապրանքանիշերով։ Չմոռանամ ասել, որ արդեն հասանելի են Massis ապրանքանիշի կրուպեղենը։ Իսկապես չեմ պատկերացնում Խոհանոցային Երուսերը առանց այս համեմունքների։ Սիրելի հերոստատիտողներ, իհարկե ես ձեզ առաջարկում եմ մայոնեզի փոխարեն, կարող եք շատ հանգիստ օգտվել Կաթենիի կողմից առաջարկված թթվասերից, կարող եք փոխարինել։ Քանի որ անարատ կաթից է պատրաստված, տեսականին ձեր էկրաններին կլինի, ես էլ սիրով կներկայացնեմ մեր գործընկերոջ Կաթենի ընկերության կաթնամթերքը։ Կաթենին ունի իր սեփական կովերի ֆերման եւ ամբողջ տեսականին արտադրվում է իրենց գործարանում։ Անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարող եք գնել ձեր եւ ձեր երեխաների համար։ Մեկ անգամ փորձելու հավատացեք, այլևս չեք կարող հրաժարվել Կաթենի համեղ տեսականից։ Այն շատ կարճ ժամանակում դարձել է մեր սիրելին։ Օգտակար է, համեղ է, անարատ։ Կաթնամթերքը հասանելի է Երևանյան ցանկացած սուպերմարկետում։ Եվ իհարկե, սիրելի հեռուստադիտողներ, արդեն գիտեմ, որ դու գիտեք այդ մասին, որ մենք ունենք ավանդույթ, մեր օրը սկսում ենք մեկ բաժակ թեյով եւ իհարկե անպայման թեյի հետ միասին մենք վայելում ենք Դարոյինքի կողմից առաջարկված կարմելիտա թխվածքաբլիթը, որը այո, մեր գեղեցիկ կազմվածքը պահպանում է եւ մաշկը էլ ավելի բարելավում է։ Հավատարիմ մնալով իր սկզբունքներին, Դարոյիկ ընկերությունը այսօր սպարողին ներկայացնում է իր նոր արտադրանքը՝ կարմելիտա թխվածքաբլիթը, որը գեղեցիկ փաթեթավորմամբ արդեն վաճառքում է 4 տարբեր համերով։ Կարմելիտայի հիմնական բաղադրիչը դա վարսակն է, որը համադրված է չամիչով, պնդուկով, գետնանուշով ու կտավատի խնջուտի սերմերով։ Թխվածքաբլիթները այս բաղադրության շնորհիվ բարելավում են, ինչպես նշեցի, մաշկի որակը, նպաստում քաշի կորստին։ Կարմելիտան արդեն հասանելի է բոլոր սուպերմարկետներում։ Ինձ մնում է միայն այս պահին հագնել ձեռնոցները, աշխատանքին անցնել եւ մեկ անգամ եւս ասել հերոստատիտողներին՝ բարի լույս, մնացեք մեզ հետ։
Շնորհակալություն Սաթենիկ, դե ինչ մենք շարունակենք մեր եթերը, սիրելի հեռուստատիտողներ, ձեզ ներկայացնենք Ապառիկի Շահավետ առաջարկ Mobile Center-ից։ Ապրիլի 3-ից մինչև մայիսի 6-ը ներառյալ Samsung ապրանքանիշի ողջ տեսականու ցանկացած ապրանք Ապառիկ տարբերակով գնելու դեպքում առաջին 12 ամիսը կգործի 0% տոկոսադրույք, 0% կանխավճար եւ 0% սպասարկման վճար։ Մանրամասն տեղեկատվություն ստանալու համար կարող եք զանգահարել 015 70 000 հեռախոսահամարով։ Mobile Center Samsung-ի պաշտոնական ներկրողը Հայաստանում, հարգելի հեռուստադիտողներ, այն շատ հարմարավետ է։ Առավոտ, սիրելի հեռուստադիտողներ, Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Ֆեդերացիայի հավաքականը Բանգկոկում մասնակցել է World Muay Thai Federation-ի կազմակերպած World Muay Thai Championship 2024-ին եւ ուշադրություն նվաճել են ոսկե մեդալ, արծաթե եւ բրոնզե մեդալներ։ Սա կարծում եմ բոլորիս հաջողությունն է։ Առաջնությունը մեր մարզիկները բացարձակ արդյունք են ցուցաբերել, նրանք մեր տաղավարում են։ Ներկայացնենք մեր հյուրերին։ Այո, սիրով, մեր հյուրերն են պրոֆեսիոնալ Muay Thai Ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրահամյանը, բարի լույս, Ֆեդերացիայի գլխավոր քարտուղար եւ միջազգային կապերի տնօրեն Արմինե Խաչատրյանը, բարի լույս, աշխարհի առաջնության մեծահասակների բրոնզե մեդալագիր Դավիթ Մեսրոպյանը, բարի լույս, եւ աշխարհի առաջնության պատանիների ոսկե մեդալագիր Ալեքսանդր Աբրահամյանը, բարի լույս։ Դե ինձ երևի թե ձեզանից սկսենք, մի փոքր ասեք, ինչպես մենք ունեցանք հրավերը գնալու Բանգկոկ մասնակցելու այս կարևոր իրադարձությանը, պատմեք ոնց առաջացավ գաղափարը։ Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai Federation-ն պաշտոնապես ներկայացուցիչն է World Muay Thai Federation-ի, որի շտաբ կվարտիրան գտնվում է Թայլանդում եւ յուրաքանչյուր տարի աշխարհի առաջնությունը, քանի որ գիտենք Muay Thai-ի ծագումը հենց Թայլանդից է, ինքը թայլանդական մարտարվեստ է, աշխարհի առաջնությունը անցկացվում է Թայլանդում յուրաքանչյուր տարի։ Ուղակի մեր մոտ ընդմիջումն է շատ եղել, մենք մասնակցել ենք 2016 թվականին վերջի առաջնությանը եւ արդեն կարողացանք մասնակցել 2024 թվականին աշխարհի առաջնությանը։ Եվ բոլոր մեդալները ապակել են։ Նախ եւ առաջ մեր Հայաստանի Հանրապետության խառավիճակներ, COVID-ն է։ Որքան ժամանակ պահանջվեց, որպեսզի պատրաստվեք հենց այս առաջնությանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երկու ամիս պատրաստվել եմ քաշ գցելը նախքան մրցումները։ Մասնակցել եմ այս տարի Բանգկոկում, ունեցել եմ 3 սուպերնիկ եմ ունեցել, երկուսին հաղթել եմ բացարձակ առավելությամբ, երրորդ մենամարտը շնչին առավելությամբ տվել եմ անգլացի մարզիկին եւ նվաճել եմ երրորդ հորիզոնականը։ Իսկ քան տարեկան եք։ 19 տարեկանների շարքում։ Մենք սպորտին այսպես կողքից ենք նայում, ինչպիսին է ձեր գրաֆիկը, որտեղ եք սովորում եւ որն է ձեր կյանքում կարևոր։ Ֆիզկուլտուրայի պետական ինստիտուտում սովորում, պարապում եմ ամեն օր, գրաֆիկը ամեն օր պարապմունքներ ունենք։ Սննդակարգելը ամեն օրյա հետ։ Չէ, սննդակարգը մրցումներից մի ամիս առաջ։ Մի ամիս առաջ։ Դուք ինչ ուզեք կարող եք ուտել։ Ինչ ուզեմ կարող եմ ուտել։ Բայց չափի մեջ։ Չափի մեջ։ Առողջություն։ Առողջություն։ Սնունդ, որը բուրգերները չի խրավում, եկեք նայենք շատեր իմ ձեզ։ Տեսնենք ուզեն օրինակ վերցնել, բայց ճիշտ ասենք, որ նրանք իմանան ինչ ճանապարհով են անցնել, օրինակ բուրգերներ երևի չի ցերը։ Եթե սպորտսմենը նախապատրաստական փուլում չի, բուրգեր կարելի է։ Բայց ոչ ամենօր, այսինքն շաբաթը մեկ անգամ կամ երկու շաբաթը մեկ կարելի է։ Ինձ թվում է Ալեքսանդրը կսիրի բուրգեր այդ տարիքային։ Քան տարեկան եք Ալեքսանդր։ 15 դուք վաղ 15 տարեկան։ Ոնց որոշեցիք եւ ոնց ընտրվեցիք դուք, ինչ ճանապարհ անցաք։ Դե ես փոքրուց եմ մարզվել եմ սպորտի մեջ, փոքր տարիքից է եղել եմ։ Որ տարիքից սկսեց։ Շատ փոքր։ Կարո՞ղ եմ միջամտել, ասեմ, ինքը մեր որդին է, իմ եւ Արամ Աբրամյանի, եւ ինքը ծնված օրվանից եղել է ռինգի կողքը։ Մեծացել է ռինգի կողքը։ Ձեզ համար ուրեմն ավելի դժվար կլինի։ Մենք մեկ-մեկ այսպես տրեներներից կարող ենք փախնել, ծնողներին մոտ թաքնվել։ Դուք ոչ ծնողից կարող եք փախչել, ոչ տրեներներից։ Չէ, պատկերացրեք, ինքը որոշումներ եղել են փոփոխական, այսինքն եկել է ժամանակ, մենք չենք ստիպել եւ չենք ստիպում մեր երեխաներին։ Իրանք որոշում են, եթե մենք տեսնում ենք ճիշտ որոշումը, համաձայնվում ենք իհարկե։ Ժամանակ էր, որ ինքը ասեց՝ «Պապա ջան, ես չեմ ուզում, ուզում եմ ուրիշ սպորտի գնամ»։ Ասեցի՝ «Խնդիր չկա»։ Անցավ ժամանակ, ասեց՝ «Ես ուզում եմ հետ գալ»։ Այ պատմեք մի փոքր այդ սպորտաձևերի տարբերությունը։ Հետ եկա ոսկե մեդալով։ Այո։ Այո։ Դե
Ես մի ժամանակ դուրս եկա ու շատ ցանկություն ունեի գնալ ֆուտբոլի։ Գնաց ֆուտբոլի, 2 տարի, 1 տարի պարապեցի։ Մինչև հիմա շատ-շատ եմ սիրում, խաղում եմ, նայում եմ, շատ եմ սիրում, բայց հասկացա, որ իմ սպորտը սպորտն է, ու ես, չգիտեմ, մի վարքան չեմ փոշմանում, որ հետ եմ եկել սպորտ, որտեվ չգիտեմ, այս սպորտը դարել է արդեն իմ կյանքի մի մաս, առանց այս սպորտի չեմ պատկերացնում իմ կյանքը։ Իսկ շատ ժամանակ է խլում ձեզանից հենց այս մարզաձևը օրվա ընթացքում։ Որ ճիշտ ասեմ, ինչքան շատ ժամանակ խլի, ես այդքան էլ ուրախ կլինեմ, որտեվ սպորտը մարդուն հերոյ է պահում շատ վատ բաներից, ու այս սպորտը ինձ շատ բան է տալի, դրա համար ես ինչքան աշխատում եմ, կարող եմ շատ լինեմ պարապմունքների ու ընդհանրապես է սպորտի մեջ։ Իսկ ձեր ընկերներին խորհուրդ տալիս եք, որ թողեն ամեն բան և սկսեն ձեզ հետ միասին մարզել։ Այդ ֆուտբոլը թիմային սպորտաձև է, ինչ որ դուք զբաղվում եք, անհատական, դրանք շատ տարբեր են։ Թիմայինում ինչը չի ստացվել ձեզ մոտ և որն է անհատական ունենում։ Որ ճիշտն ասեմ, թիմայինում ամենիշն է ստացվել, բայց կուզենամ ասեմ, իշխանը այս սպորտը անհատական է, մեր ինձ տպավորությունը ոնց որ թիմային լինի, որտեվ երբ որ թմով ես մասնակցում, դա մի ուրիշ զգացողություն է, որ քո թմակիցները, քո ընկերները, ախպերները, չգիտեմ, քո մեծ շրջապատը սպորտային քեզի գալիս, բալետ է անում, ամեն ձևի խրախուսում է, դուխ է տալի, դա շատ մեծ բան է ու կարելի ասել, ինչ որ մի տեղ ես էի թմայինը, անհատական չես կարա անես, էլի։ Այո, դե ինչպես ամեն ինչ։ Մենք ճիշտ է առիթ ունեցել ենք տաղավարում խոսելու այս մարզաձևի մասին, բայց եկեք եւս մեկ անգամ հիշենք Muay Thai մարզաձևը, ինչ էր ինձ ներկայացնում։ Մենք ինչու ես առանձնանում կարատեից եւ մյուսներից, չէ՞ ամենապարզը։ Այո, ո՞ն է տարբերությունը։ Յուրա բոլոր մարտարվեստները եւ մարզաձևերը շատ լավն են եւ հետաքրքիր։ Muay Thai-ը ինքը շատ չոր մարտարվեստ է եւ ավելի շատ հիմքում դրված է շատ արագ հանել շարքից հակառակորդին, կիրառելով ձեռքերի, ոտքերի, ծնկների եւ արմունկների հարվածները։ Ունիվերսալ մարտարվեստ է համարում, որտեղ մարդու հնարավորությունները, գրեթե բոլոր հնարավորությունները հարվածային փորձում է օգտագործել այդ մարտարվեստը։ Եվ չմոռանանք, որ ամենահին մարտարվեստներից մեկն է, հազարամյակների պատմություն ունի եւ հասել է արդեն մեր օրերի եւ աշխարհում դարձել է ամենապոպուլյար հարվածային մարտարվեստներից մեկը։ Իսկ Հայաստանում որքանով ինչ մեծ ճանաչելիություն ունի այս մարզաձևը։ Իհարկե ամբողջ աշխարհում ճանաչելիություն ունի եւ գնալով էլ ավելի է զարգանում, բնականաբար Հայաստանում էլ նույնպես։ Իսկ աղջիկները զբաղվում են։ Այո։ Մենք ունենք աղջիկ ոսկե մեդալակիր, որ ոսկեով վերադարձավ, միջոց ուզում եմ ասեմ, ինքը ռուս է ազգությամբ, բայց հայաստանի քաղաքացի է դարձել եւ հայաստանի համար նվաճեց ոսկե մեդալ։ Այո։ Դուք ինչ երազանքներ ունեք, օրինակ դուք հիմա այստեղից վերադարձաք 3-րդ տեղ, իհարկե առաջինն էլ ոսկին էլ կլինի, եւ վերջո ո՞րն է ձեր սպորտաձևի, այսպես դրամատուրգիան։ Մտնել ինչ որ հայտնի կազմակերպություն, ինչպես One Championship, Bellator, UFC-ն ամենավերջում։ Ու դառնալ աշխարհի չեմպիոն։ Եվ UFC-ի համար երկար ճանապարհ է, հա, պետք է։ Շատ, շատ։ Եվ երկար ճանապարհ, եւ երկար աշխատանք, որովհետեւ եթե մենք որոշենք, ճիշտ է, մեծահասակների մեջ է Դավիթը մենամարտում, բայց ինքը դեռ երիտասարդ է, սպորտի համար 19 տարեկան նոր է սկսվում իր բարդ, դժվար եւ պրոֆեսիոնալ կարիերա ճանապարհը, բայց 19 տարեկանում արդեն մեծահասակների բրոնզե մեդալակիրը, դա բավականին մեծ նվաճում է։ Եվ եթե մենք որոշում ենք տարիներ հետո մտնել UFC, ապա պետք է անպայման աշխատանք կատարվի, այսինքն որևիցե գրեփլինգ կամ ջիուջիցու մարտարվեստ, որ դու կարողանաս պարտերում պաշտպանվել, այնուհետև նորից, այո, ստոյկայի մեջ քո աշխատանքը անել։ Ինչ եք կարծում, ենք քանի տարի հետո մեզ այդ բախտը կժպտա ձեզ, թե հետևաբար նաև մեզ։ Ես ճիշտ ասած հույսով եմ, որ մոտակա երևի թե 4 տարին, բայց դրա համար իհարկե պետքա շատ աշխատել, փորձել, որտեղ մեր մարզիկները արժանի են ու կարող են։ Ու կարող են եւ մենք արդեն հասկացանք, այո։ Շնորհավորում ենք ձեզ եւս մեկ անգամ։ Մի փոքր ձեր հետագա ծրագրերի մասին եւս մեզ ներկայացրեք, ինչ առաջնություններ են սպասվում։
Երևի թե առաջինը Եվրոպայի առաջնությունը, որը տեղի կունենա Իտալիայում, հիմա արդեն պատրաստվում ենք դրա համար, ճիշտ է հրավեր ունենք նաև Ասիայի առաջնությանը, պետք է որոշենք, կամ երկուսին կմասնակցենք, կամ Եվրոպայի մենակ։ Ինչից է կախված մարզավիճակի ֆինանսների, այո։ Ո՞վ է ֆինանսավորում ձեզ։ Ցավոք սրտի, մենք մեզ ենք ֆինանսավորում։ Ինքնաֆինանսավորում։ Եվ մենք մեզ ֆինանսավորներով, ֆինանսավորելով Փառք Աստծո հասնում ենք մեծ հաղթանակների, բարձրությունների։ Կարևորը ցանկությունը, աշխատասիրությունը եւ նպատակը, որ դնում ես քո առջեւ։ Եվ կարևորը, որ մենք կարողանում ենք երագույնը ուրիշ երկրներում, որ Դե ինձ ես մարդու ենք, որպես նման հարցեր չլինեն, միայն մտացեք սպորտսմեններին բարով խերով ուղարկելու և միայն մեդալներով վերադարնալու մասին, ձեզ լավ օր և լավ տրամադրություն։ Շատ շնորհակալ եմ։ Մենք այո, ամենակարևորը հենց այդ հրաշալի, եթե Սիմա այս մրցանակը, Սա որ երրորդ տեղն է։ Ես Ալեքսանդրի ոսկե մեդալը կներկայացնեմ, այո։ Ոչինչ, ես երրորդ տեղն եմ, դեռևս աճելու տեղ ունեմ ու ինձ կյանքում ավելի ձգտում կունենան, տեսնում եք։ Այո։ Դե շնորհակալ ենք ձեզ ևս մեկ անգամ։ Դիպլոմները, այո։ Մաղթում ենք, որ նրան քառը պատկեն և շատանան, մենք էլ սիրով դրան ցույց տանենք։Մեկ անգամ, սիրելի հեռուստադիտողներ, ուզում ենք ձեզ ներկայացնել Tonyan's Family Company-ն, որ ներկայացնում է համեմունքների մեծ և բազմազան տեսականի, որը ներկրում է աշխարի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից, իսկ արտադրությունն ու փաթեթավորումն էլ իրականացնում է այստեղ։ Մենք արդեն չենք պատկերացնում Սաթենիկի ուտեստները առանց այս շատ յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonyan's Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաև կրուպեղենի մեծ տեսականի մասիս ապրանքանիշով։ Դե ինչ ժամանակն է եւս մեկ անգամ տեղափոխվելու խոհանոց, տեսնենք թե ինչ ընթացքում է գտնվում պատրաստման։ Չիպսերը, տեսնես հավքի թե եփես թե ոչ, այո։ Գրեթե բան չեմ թողել, թողել եմ վերջին բուղարական պղպեղը, իմ սեղանի վրա դրված, իդեպ վերցրեցի նարնջագույնը, քանի որ լոլիկը, կարմիր գույնը ապահովում է այսօր։ Ցանկալի է, որ այլ ավելի մաներ-մաներ կտրատվի, որովհետև արդեն քերիչով հաստրել եմ խաշված ձուն, քերիչով անցկացրել եմ, հիմա պանիրը կանցկացնենք և իհարկե խեցգետնի ձողիկները։ Ես արդեն ապսեն պատրաստել եմ, խառնելու ենք, լցոնելու ենք այս տեսակի չիպսերի մեջ, որոնք իմ սեղանին արդեն դրված են։ Շատ անհրաժեշտ չէ, նկատի ունեմ քանակը, ես դրա համար կեսը օգտագործեցի, հիմա մոտավոր 30-ից 40 գրամ քերիչով կանցկացնեմ պանիրը, ցանկացած տեսակի պանիր կարող եք օգտագործել, նույնիսկ ավելին ասեմ, կարող եք այս մանր տեսակի քերիչով, այս կողմի քերիչով անցկացնել, բավարար է, ավելացնեմ այստեղ և հիմա միասին երևի խոշոր քերիչով խեցգետնի ձողիկները, կարելի է իհարկե կտրատել, բայց կարող եք այս տարբերակից էլ օգտվել, հայկապես եթե նոր եք սառնարանից հանել, ավելի արագ կստացվի։ Սա էլ երևի մի 3-4 հատ կարող եմ օգտագործել, ամբողջությամբ չի լինում, քերիչով անցկացնել այն հատվածը, որ կա, եթե երեխաների հետ եք պատրաստում, նրանք անպայման ինձ վստահ է, որ մայրիկները կփաստեն, խոհանոցում ձեր կողքին է լինում և այն կրճյոնները, հա, եթե կարելի այդպես ասել, վերցնում են։ Սա էլ, իհարկե եթե նրանք չեն լինում, ես եմ ուտում։ Երրորդն էլ կանեմ և կավելացնենք, լոլիկները չերի տեսակի կտրատել եմ, 4 մասի եմ բաժանել, կարելի է իհարկե էլ ավելի մաներ-մաներ կտրատել, սա էլ անեմ, այս հատվածների մասին էի խոսում, իհարկե ես կհասնեմ մանրացնել, ավելացնել, քանի որ երեխաներ չկան իմ կողքին, սա այսպես, և իհարկե ձուն, քերիչով անցկացված, ուզեմ էլ ավելի մանրացնել չերի տեսակի լոլիկը, որը 4 մասի եմ բաժանել, որ ավելի մաներ լինի, համապատասխան լինի, կանաչին էլ կավելացնեմ էստեղ, շատ համեղ է լինելու, առանձնակի ժամանակ ձեզնից չի խլելու ու հատկապես ուրբաթ օրվա համար միշտ չէ, բայց կարելի է թույլ տալ չիպս ուտել։ Սովորաբար օգտակար չիպսերը ես ինքս եմ էստեղ խոհանոցում Բարիլուսյան պատրաստում և
մեր տան անդամներով բարի լույսյան վայելում ենք։ Այս պարագայում ես օգտվեցի նման չիպսերից, բայց եթե հիշում եք, ես պատրաստել էի լավաշիկով, կարող եք ավանդական լավաշով համեմել ինքներդ պատրաստել, դա էլ է տարբերակ, ժամանակի կորուստ, որ չունենա, կարող եք այդ տարբերակը վերցնել։ Սա էլ ենք լցնում, ավելացնում եմ մայոնեզը, որը դուք կարող եք հանգիստ փոխարինել թթվասերով, լավ խառնելու եմ, խառնելուց հետո արդեն լցոնելու եմ եւ չենք մոռանում իհարկե սեյֆ պղպղի մասին, որը կապահովի կծվություն։ Սա շատ չէ։ Հիմա կվերցնեմ սա, լավ կխառնենք, իսկ այն չերի տեսակի լոլիկները, որոնք կան, պարզապես մատուցման ափսեի մեջ ես կտեղավորեմ։ Մի քիչ էլ մայոնեզ ավելացնեմ, որ խլավ խառնվի։ Ահա։ Շատ համեղ է լինելու եւ հետաքրքիր տարբերակ է։ Եթե իհարկե հյուրեր ունեք, կարող եք կերմացնել նման տարբերակով առաջարկված նախուտեստը։ Հյուրասիրել, հետո արդեն կերակուրը հիմնական։ Խառնվեց ափսեն մատուցման էստեղը, զգուշորեն վերցնում ենք եւ հերթով լցոնում ենք։ Այսպիսի արագ պատրաստվող տարբերակ առաջարկեցի, ես միջ կլցոնեմ չիպսերը, ուզում եմ այս պահին ներկայացնել մեր հավատարիմ գործընկերոջը, խոսքը բեկոնի մասին է, բեկոն պրոդուկտը հոգ է տանում սպառողների մասին եւ ներկայացնում մսային առօրյա սպառման լայն տեսականի։ Նրբերշիկների մասին է խոսքը, որը շատ անգամ երեխաների դպրոցի ընդմիջման ճիշտ պահն են դառնում, որ նրանք կարող են իրենց ընդմիջումը նրբերշիկներով անել։ Պատառիկները կարող եք շատ հանգիստ լավաշի մեջ փաթաթել, որը ես շատ անգամ անում եմ եւ տալիս եմ։ Այս պահին կլինի բեկոն պրոդուկտի տեսականի ձեր էկրաններին, ես էլ սիրով կներկայացնեմ, ինչ կլցոնեմ այստեղ համեղ պատառները։ Ասեմ, որ բեկոն պրոդուկտը հոգ է տանում սպառողների մասին եւ առաջարկում մսային լայն տեսականի։ Կաթնային, բավարական, հորթի պաներով վստահ ենք, որ բեկոնի նրբերշիկները կդառնան նաև դպրոցում, ինչպես նշեցի, ձեր եւ ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման նրբերշիկները հարմար են բազմակի օգտագործման եւ պահպանման համար։ Նրբերշիկների լայն տեսականին պատրաստված է բարձրակարգ մսից, կդառնան ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի եւ ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Նրբերշիկների լայն թարմ տեսականին կարող եք գտնել Արտեմ Միկոյան 2:15 համբարձ Սումյան 45, Դուրյան 37, Գուսան Շերամի 57 հասցեներում եւ իհարկե ամեն անգամ նշում եմ Հայաստանի Հանրապետության ցանկացած սուպերմարկետում կարող եք գտնել այս լայն տեսականին, որը հենց նոր ձեր էկրաններին էր։ Ես կշարունակեմ լցոնել չերի տեսակի լոլիկները, որոնք 4 մասի են բաժանել, կդասավորեմ կողքը եւ իհարկե արդեն մատուցման ափսեի մեջ է։ Կձևավորեմ եւ կներկայացնեմ։ Խոսքը արդեն հանգիստ կարող եմ փոխանցել իմ գործընկերներին։ Համեցեք։ Շնորհակալություն ցածանին։ Շատ ախորժելի տեսք ունիմ։ Նույնիսկ ընթացքում կարելի է գնալ մի հատ վերցնել։ Մենք կփորձենք ընթացքում, իսկ հիմա ձեզ ենք ներկայացնում Կաթենի ընկերությունը, առողջ օգտակար եւ համեղ առավոտները։ Սկսում ենք կաթնամթերքից, այն էլ երբ 100% բնական է եւ արտադրվում է Ծաղկաձորի անտարաշատ սարերում։ Մեր խոհանոցում ներկայացված է Կաթենի ընկերության հարուստ տեսականին, որը բոլորիս համար լավագույն ընտրությունն է, քանի որ այն իսկապես անարատ է։ Դե իսկ այժմ ներկայացնենք արդեն սիրված էջը, մենք էջի մասին է խոսքը, եւ այս խորագիրը բացահայտում է, թե այո, որքանով է մեր մայրաքաղաքի ժողովուրդը ճանաչում մեր Երևանը։ Մեր լրագրողը այս անգամ տեսնենք ինչ բացահայտումներ է արել քաղաքի եւ փողոցների մասին, տեսնենք որ անկյունը կամ Երևանյան որ դետալն է այս բանը առանձնացել եւ որքանով են դրան լավ տիրապետում երևանցիները։ Ամիրեմսի չեմ հիշում։ Ես ստեղից չեմ չգիտեմ։ Մաշտոց։ Մաշտոց փողոտա։ Մաշտոց։ Կասեմ Մաշտոցը, բայց չեմ խոսի։ Մաշտոց փողոտա։ Մաշտոցը փողոցն է։ Դե Մաշտոցի։ Մաշտոցի։ Սա Մաշտոցի։ Մաշտոցի։ Սա Մաշտոցի փողոտան է, սա իր Պուշկին փողոցն է, նայել կողբացին է։ Մաշտոց։ Մաշտոց։ Մաշտոցի փողոտա։ Մաշտոցի, Մաշտոց։ Մաշտոց փողոտա։ Պրոսպեկտն է Մաշտոցի փողոտան։ Մաշտոցի փողոտա։ Մաշտոցի փողոտա։ Մաշտոցը։
մեր մաշտոցն է։ Այդ առերի ստեղծող։ Այդ ու բեն ստեղծողը։ Ով չի իմանում մաշտոցնովը։ Մաշտոցը մեր գրերի գյուտի հեղինակ։ Մեր այբ ու բեն ով ա գրել։ Մեր հայ գրերի ստեղծողը։ Մեր տառերն ա հայտնաբերել։ Գրերի գյուտի ստեղծողն է։ Սակ Վարդևի հետ։ Կարծում եմ յուրաքանչյուր հայ էլ գիտի մաշտոցի մասին։ Այ այ չեմ կարող ասել ուրթական։ Հիմականը չեմ ասում։ 405 թվականին։ 405։ 405։ Օշականում է թաղված, չլիներ մաշտոցը։ Կարող եմ վստահ ասել, որ չէր կարող լինել հայ ազգը։ Թարգմանել է Աստվածաշունչը։ Եվ այդ ժամանակվա թագավոր Վրամշապուհի հովանավորությամբ միջակայքում ստեղծել է հայոց գրերը։ Հայ գրության քրիստոնեական շրջանում հայագիր դպրոցի հիմնադիր, հայերի առաջին ուսուցիչ, լուսավորիչ, մշակութային հասարակական գործիչ Մեսրոպ Մաշտոց։ Նա ծնվել է Տարոն Գավառի Հացեք, Հացեկած գյուղում 361 թվականին։ Նախկին զինվորը դառնում է իր ժամանակի ամենաուսյալ մարդը։ Նա հոգևորական է ձեռնադրվում և իր աշակերտների հետ գնում քարոզելու Գողթան Գավառում։ Բանավոր խոսքը բավարար չէր, անհրաժեշտ էր հայերեն թարգմանել Աստվածաշունչը և քրիստոնեական գրականությունը, դրանով իսկ քրիստոնեությունը հասուդացնելու ամբողջ ժողովրդին և 405 թվականին ստեղծում է հայոց գրերը։ Մեսրոպյան Այբուբենն ուներ 36 տարի, որոնց հետագայում ավելացվեցին ևս 3-ը։ Գրերի ստեղծումից հետո Մեսրոպ Մաշտոցն ու Սահակ Վարդևն իրենց աշակերտների հետ սկսել են Աստվածաշնչի թարգմանությունը։ Ահա նաև առաջին հայերեն նախադասությունը, որ Մաշտոցը թարգմանել է Արագած գրքից. Ճանաչել զիմաստություն և սխրատ, իմանալ զբանը սանճարով։ Մեսրոպ Մաշտոցը մահացել է 440 թվականին։ Մահից հետո նրա մարմինը տեղափոխում են Օշական, որտեղ էլ 3 տարի անց հազարապետ Վահան Ամատունին մատուռ է կառուցում Մաշտոցի շիրիմի վրա։ Երևանի ամենակենտրոնական և ամենամեծ պողոտաներից մեկը անվանվել է Մեսրոպ Մաշտոցի անունով։ Այն սկսվում է հաղթանակի կամրջից և ավարտվում Մատենադարանով։ Մաշտոց պողոտայում գտնվում են նաև մշակութային, պատմական շենքեր, տուն-թանգարաններ, պետական առևտրային և ոչ առևտրային շինություններ։ Հանրության մեջ այն հայտնի է նաև որպես Պրոսպեկտ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, ասենք, որ Դարոինկ ընկերությունը հայկական շուկայում է արդեն 25 տարի և սպարողին ներկայացնում է շուրջ 200 անուն քաղցրավենիք։ Դարոինկ ընկերությունը համարվում է հայկական շուկայում քաղցրավենիքների արտադրությամբ զբաղվող լավագույններից մեկը, որը տարիներ շարունակ եղել է մեր կողքին։ Արտադրանքը բացառապես հիմնված է բարձր որակի ապահովման և համի պահպանման վրա։ Դարոինկ ձեր և ձեր երեխաների համար։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, շտապ եմ ներկայացնել թեման, որի մասին խոսելու ենք, եւ այսպես մարտի 30-ին Վարդենիս քաղաքում տեղի ունեցավ մարզերի երեխաները մարզերում հասարակական կազմակերպության կողմից կազմակերպված դեմ-ար-դեմ սերունդներ երկխոսություն մարզային ֆորումը, որի նպատակն է հարթակ տրամադրել բոլոր այն երիտասարդներին, ովքեր յուրահատուկ փորձառություն ունեն և հասցրել են բազում հաջողություններ գրանցել։ Դե իհարկե ֆորումի, ինչպես նաև հայտնի խոսնակների և կարծում եմ այս ամենի նպատակի մասին կզրուցենք հենց մեր հյուրերը տաղավարում են, սիրով ներկայացնենք, տաղավարում են մարզերի երեխաները մարզերում։ Հասարակական կազմակերպության նախագահ Մայիս Մարկարյանը, բարի առավոտ, և դեմ-ար-դեմ սերունդների երկխոսություն մարզային ֆորումի կազմակերպիչ Ջուլիա Սարգսյանը։ Բարի լույս, Ջուլիա, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Մայիս, ձեր կազմակերպությունը կոչվում է մարզերի երեխաները մարզերում, դա նշանակում է, որ դուք ամեն ինչ երևի թե անում եք, որ նրանք մարզերում ունենան հետաքրքրություն։ Պատմեք, ինչպես է նախ ձեր հասարակական կազմակերպություն ծնվել և ինչու։ Շնորհակալություն հրավերի համար, ծնվել է 4.5 տարի առաջ, հենց հունիսի 1-ին երեխաների օրը, երբ որոշեցինք տարբեր մարզերի երեխաների տանել այլ մարզեր գիշերակացով, դա ունեցավ շարունակական բնույթ, մինչև եկավ COVID-ը։ COVID-ից հետո արդեն մտածեցինք ինչ անենք այս երեխեք են, դացանք առցանց դասերի, դասերից անցանք ակտիվությունների, ակտիվությունը դարձավ համայնք, հետո միացան մեծերը, և հիմա մեր համայնքում 1:6-ի հարաբերակցությամբ էլի մեծերի դրանք փորձարկում մասնակցել։ Քանի տարեկաններ։ Տարեկանով չի որոշվում, նո տարեկան պլյուս փորձ, իրանց անվանում ենք մենթորներ։ Մենթորներ։ Այո, մոտ 100 մենթոր ունենք, որոնցից 25%-ը Սփյուռքից, և
500-ի մոտ երեխաներ, հիմա այսպես հիբրիդային համայնք է, կրթաժամանցային ակտիվություններով, շատ մի մասը on-line, մի մասը off-line, եւ իհարկե մեր ակտիվությունների ու ռեսուրսների մեծ մասը գնում է մարզեր։ Ջուլիա, մի փոքր պատմենք մարզերում եւ առհասարակ մենք բոլորս ուզում ենք զբաղված լինել ու մեր կյանքը ուզում ենք, որ հետաքրքիր լինի։ Դրա համար պետք է մի կազմակերպություններ, որ մեր կյանքը հետաքրքիր դարձնեն։ Դուք ինչ եք անում եւ արդյոք հեշտ է ձեզ կազմակերպել այս ամենը։ Նախ ասեմ, որ իրականում այդքան էլ հեշտ չի կազմակերպել այսպիսի մեծ միջոցառում, այն էլ մարզում, բայց մենք արել ենք առավելագույնս, որպեսզի կարողանանք լավ միջոցառում ստանալ, ու կարող եմ ասել, որ որոշչապով ստացվել է։ Մարզերում հիմնականում փորձում ենք հենց ապացուցել, որ կան երիտասարդներ, ովքեր որ պատասխանատվություն են վերցնում եւ իրականացնում են որոշակի ծրագրեր, միջոցառումներ, խնդիրներ են լուծում, ու հենց այդ երիտասարդներն էլ եկել էին, որպեսզի կիսվեին իրենց փորձով ու նաև համագործակցություն ստեղծեին մեծահասակների հետ, այսպես ասած։ Ո՞նց եք գտնում նրանց։ Դու մտնում եք մարզ, սովորաբար շատ մարզերում ցավոք նրանք այսպես պարապուրտի մեջ են, շատ գործ չունեն անելու, ինչպես է գերխոսությունը սկսում։ Նախ, այսպես ասեմ, քանի որ ես այլ մարզեր երեխաները մարզերում այս հասարակական կազմակերպությունից եմ, ու մենք շատ մեծ համայնք ունենք հենց մարզերի երիտասարդներից բաղկացած, նախ մեր փորձով տեսնում էինք, որ երիտասարդները, այդպիսի երիտասարդներ շատ կան հենց մարզերում, ու մեկ օրվա ընթացքում հենց այդ երիտասարդներին մի քանի փուլերով ընտրելուց հետո ունեցանք 8 խոսնակներ, ու խոսնակներն էլ եկել էին կիսվելու արդեն իրենց փորձառությամբ։ Ինչպես էր անցնում այդ ֆորումը, ովքեր էին խոսնակները եւ հիմնական որ թեմաներն էին բարձրացվել։ Ինչպես արդեն նշեցի, 8 խոսնակներ ունենք, խոսնակները շատ տարբեր թեմաներով են հենց կիսվել, օրինակ խոսնակ ենք ունեցել, որ 11 տարեկանից կամավորական փորձառություն ուներ, ու այս պահին էլ հիմնադրամ ունեն հիմնած, եկել էր իր հաջողություններով կիսվելու ու նաև խորհուրդ տալու, թե ինչ տասկետերով կարող են հասնել հաջողության։ Ունենք, որ ջավախքում անտի կոֆե սրճարան, հակասրճարաններ բացել, հայերեն բառն էի փորձում գտնել, հակասրճարաններ բացել ու այդ փորձով էր կիսվում։ Հակասրճարանը դա ի՞նչ է։ Մի սրճարան ոչ ֆորմալ վայր, երևի թե քննարկումների, երևի նպատակը ոչ թե բիզնեսն է, այլ երևի թե սոցիալական ձեռնարկություն։ Շարունակեք։ Դե տարբեր թեմաներ էին վերցրել հենց իրենք, ինչպես հասնել հաջողության, մենթորմենթի հարաբերություններ, սփյուռքի հետ ունեին խոսնակ, որ հենց սփյուռքի վերաբերյալ էր ելույթ պատրաստել։ Իսկ ընդհանուր միջոցառումը բացի ելույթներից ունեցանք նաև networking-ի ժամ, որի ընթացքում մեր այցելուները, որոնց մեջ մտնում էին ինչպես մարզեցի երիտասարդները, այնպես էլ փորձառու մասնակիցները, ովքեր որ եկել էին իրենց դասելու, network արեցին միմյանց հետ, կարողացան կապեր ձեռք բերել, համագործակցություններ ունեցանք, եւ դրանից հետո արդեն առաջնորդները հանուն փոփոխության այսպես մի թեմայով պանելային քննարկում ենք ունեցել, որտեղ արդեն ավակ սերունդներ իր կարծիքը հայտնում առաջնորդների ներուժի վերաբերյալ։ Վերջում էլ ամփոփիչ սպեսի փոքրիկ մշակութային հատված համեր կունեցանք։ Ջուլիա, դուք որտեղ եք ծնվել մեծացել։ Ես Արագածոտնի մարզի Արտենի գյուղից եմ։ Այ Արտենին ինչ խնդիրներ է ունեցել, որ դու ուզեցել ես դրանք վերհանել եւ ինչ որ մի առումով Արտենին դարձնել ավելի լավը, քո մարզը, քո համայնքը, քո հատվածը, որտեղ ծնվել ես։ Ես Արտենին նախ ճանաչելիության մասով եմ փորձել իր ճանաչելիությունը բարձրացնել, օրինակ արշավներ եմ կազմակերպել դեպի Արտենի, ու արշավների ընթացքում նաև կարևորությունը տվել եմ հենց երիտասարդների հետ շփմանը, իրենց կարողությունների բացահայտմանը, ու թիմի մեջ ներառել եմ հենց երիտասարդների, ովքեր որ փորձում էին այդ արշավների միջոցով ինչ-որ փորձ ձեռք բերել, նաև ելի բայց այսպիսի հենց networking-ային միջոցառումներ ենք ունեցել գյուղում, որ հնարավորություն էր տալիս երիտասարդներին ոչ միայն իրենց գյուղի այդ նեղ շրջանակում միմյանց ճանաչել, այլ նաև գյուղից դուրս տարբեր մարզերից ու համայնքներից, այո։ Մայս հետաքրքիր է երեխաների հետ շփվելիս, ինձ հետաքրքրում է մարզերի երեխաները ինչ երազանքներ ունեն եւ հատկապես ինչ նպատակներով են գալիս ձեզ մոտ։
մարզերի երեխաները մեր մոտ գալիս են իրենց արտադպրոցական կյանքը, ինչպես նշեցիք, կարելի էր մտածել, թե այդքան էլ խիճ է, բայց այսօր շատ առաջարկներ կան իրականում, մարզերի նկատմամբ ուշադրություն մեծ է, արտադպրոցական կյանքը կրթաժամանցային, ոչ ֆորմալ կրթական միջոցառումներով, ակտիվություններով լցնելու, որակյալ ովանդակության հետ, հա, ասենք մեծերի իրենց նմանների փորձը գողանալու, տարբեր խաղարկային կրթության տենց հասկացություն կա, կայքերով զարգանալու, օրինակ մենք կայք ունենք, որտեղ երեխեք ընտրում են ուղություն, կատարում են առաջադրանքներ, բարձրացնում են իրենց որակավորումը և հետո մեր կազմակերպությունը ըստ իր ասած կետի տվյալների օգնում են իրենց տեղավորել աշխատանքի, որպեսզի պատկերացնեք մեր հաջողությունները, մենք 4.5 տարիների ընթացքում մեր գոյության արդեն 300-ից ավել երեխայի ապավել ենք աշխատանքով։ Ո՞նց է ստացվում, օրինակ մտնում են կայք, այնտեղ երևի ընտրում են իրենց հետաքրքրությունները։ Մտնում են կայք, տեսնում են ինչ թեմաներով աշխում գնում, ինչ ալիքներում, ինչ առաջարկներ կան, միտեղ ասենք առաջադրանքների կայքն է, միտեղ կարելի է նայել տեսնել ինչ ուղղությամբ կարելի է կամավորություն անել, միտեղ կարելի է ուղղություն ընտրել և փորձել մենթոր գտնել, հա։ Հիմնականում ինչ աշխատանքի եք տեղավորել 300-ը։ Խոսքը ժամանակակից մասնագիտությունների մասին է, այստեղ որպեսզի շփոթություն չառաջանա, հենց մեր մոտ չենք տեղավորել, այլ մենք ավելի շատ ցանց ենք և ինֆորմացիոն հոսքեր ենք կառավարում, օրինակ մեզ ասում են «Մեմ ջան, այս տեսակ երեխեք ունեք, այսպիսի ձգտումով անգլեն իմացությամբ, արագ կողմնորոշվող, պարտաճանաչ» և մի քանի կրիտերիա, մենք փորձում ենք մեր 100-ավոր երեխեքի միջից ընտրել։ Ո՞վ է տենանք պարտաճանաչ, ո՞վ է լավ դասավորել։ Դե իրականում լավ չափում ենք, որովհետև մենք ունենք վերլուծաբաններ, տվյալների անալիտիկներ, իսկ մասնագիտությունները ժամանակակից մասնագիտության պարզապես հիմնականում թվային, օրինակ երաչափ մոդելավորում, օրինակ թվային մարքեթինգ, օրինակ SEO կոչվածը, հա, այդ կայքերի առաջ խաղացում, օրինակ համակարգում, virtual assistant, հեռավար ասիստենտ, SMM երևի, SMM, այո, այո, շատ content գրող, copywriter, այնինչ այսօր շատ հարկավոր է եւ պահանջված։ Այո, բայց ի՞նչն է պակասում, եթե այսօր դուք նայեք, որ չգիտեմ, ունենայիք ինչ-որ հնարավորություն, ի՞նչ մարզերում կավելացնեք, որ երևի թե դրանով ամենամեծ խնդիրը կլուծեիք, ո՞րն է ամենամեծ խնդիրը այսօր։ Ես կասեմ, որ առաջին հերթին հենց կրթաժամանցային վայրերի պակաս կա, ոչ թե վայրերի, հա, ոչ թե չկա, այլ պակաս կա եւ նաեւ ես կարող եմ ասել, որ լավ տեմպերով ավելանում են դրանք տարբեր ծրագրերով, բայց դեռ պակաս կա, կա առիթների պակաս, այսինքն մենք դիտի փորձենք մաքսիմում շատ միջոցառումները դեմարդեմիպես, դեմարդեմը շատ հանգիստ կարելի է կազմակերպել Երևանում, ավելի շատ ավելի հեշտ, բայց սա սկզբունքային մոտեցում է, էլի, և մեր տարբեր գործընկերների միջոցով մենք դա կարողացանք անել, պետք է առիթները տանել այնտեղ և իհարկե մարդկանց կապել իրար, այս ցանցերը հենց իրազեկում են մարդկանց, իսկ իրազեկ չլինելը հավատացեք բերում է մարզերի բնակիչների, ինչու՞ չէ նաև Երևանի բնակիչների շատ հնարություններ բաց թողել, իսկ ցանցերը իրենք հենց ապահովում են ինֆորմացիոն հոսքերը։ Որ մարզն է, որ հենց հիմա դուք զգում եք, որ ամենամեծ անհրաժեշտության կարիք և ուշադրության կարիք ունի։ Դա այդպես է, չէ՞ լինում, մեկ-մեկ մի մարզ ավելի ուշադրության կենտրոնում է լինում, մեկ ավելի քիչ։ Չէի կարող, չեմ կարող առանձնացնել։ Ես նշեք ամենահաջողակը։ Հաջողակը լավ առումով առանձնանում է ջավախքը, ճիշտ է, Հայաստանի մարզ չի, բայց մենք նույն մոտեցումն ենք ցուցաբերում։ Ջավախեցիների մոտ ավելանում է, մեզ թվում է, որ ջավախեցիների մոտ մի քիչ Հայաստանն է պակասում, դրա համար իրենց մոտիվացիան, ակտիվություն ցուցանիշները զգալի բարձր են, ինչը ուրախացնում է, ինչ որտեղ էլ անհանգստացնում է։ Խնդրում եմ, ձեզ հիմա նայում են մարզերից շատ երիտասարդներ, որոնք որ ցավոք տանից քիչ են դուրս գալիս, նրանք ժամացային կենտրոնների տեղը չգիտեն, Ջուլիա, նրանց ճանապարհային քարտեզ տուր մատչելի լեզվով, որպեսզի նրանք էլ ինտեգրվեն սոցիումին և միանան ձեզ։ Մեմին միանալու համար նախ կարող են մեզ գտնել տարբեր սոցիալական էջերում, բոլոր տեղերում, կանգեսպես ասած գրեթե Facebook-ում, Instagram-ում, և գրելով մեր էջերին արդեն իսկ կարող են ասել, որ ուզում են միանալ Մեմին, մեր երիտասարդների
իրենց կպատասխանեն, կասեն թե հենց կոնկրետ ինչ ձևերով կարող են միանալ։ Կապ ունի նրանց մասնագիտությունը, կրթական ցենզը, ֆինանսական կարողությունը։ Ոչինչ կապ չունի։ Միայն պետք է ցանկություն, մոտիվացիա միանալու ու մարզերը զարգացնելու համար։ Ես միայն երկու բառ ավելացնեմ, այն սխալ տպավորությունը, թե մարզերում տխուր է, իրոք սխալ է։ Այսօր շատ չափից շատ պայծառ, կայտառ, վառվող աչքերով երեխեք կան, ժամանակի հետ համընթաց քայլող։ Պետք է հասկանալ, որ ժամանակները փոխվել են, ինֆորմացիան դարձել է հասանելի, կոմունիկացվելը դարձել է, չգիտեմ, ես երեկ Ստեփանավանում ապրող մարդ եմ տեսել, ով Ստեփանավանից ղեկավարում է ամերիկյան ֆիրմա։ Հեռավար, ուսուցման, կրթության, կոմունիկացիայի, բիզնեսի դարում ենք մենք ապրում։ Եվ այդ փափուկ հմտությունները, երբ որ մենք հասցնում ենք մարզեցի երեխան, իրանք նույնիսկ մրցակցային առավելություն են ձեռք բերում։ Ինչո՞ւմն է հարցը, իրանք ֆոկուսը ավելի ուժեղ է, կայթակղությունները քիչ են, իրանք մի թեմա, որ վերցնում են, շատ ավելի խորն են դնում, քանց այդ իրանք կոպիտ ասած 1-2 շանսը միջև վերջ են օգտակ, այդ պատահական չի գոյացել այդ 300 տիվը, որտեղ մարզեց երեխան, որ ասում է, «Այս իմ շանսն է», նա ֆոկուսը պահելով միջև վերջ գնում է։ Եվ այսօր իրանք շատ բազմաթիվ երեխեք ունենք, 150,000 աշխատավարձ են ստանում դպրոցական տարիքում գյուղերում նստած։ Իրանք պայծառ, նույնիսկ ինչ որտեղ օրինակել երեխեք։ Բացի այդ 300-ը, դուք պատկերացրեք, ինչքան լավ կոգևորվեն նաև մյուս 300-ը այդ 300-ից, այդպես կտարածվի ոգևորությունը, ավելի կարևոր է։ Ձեր աշխատանքին հաջողություն, որպեսզի մենք մարզերում միշտ տեսնենք այսպես պայծառ իրադարձություններ ու լավ դեպքեր։ Շնորհակալություն։ Բարելի սիրելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, մենք կրկին հյուրասրահում ենք։ Եվ ողջունենք մեր հյուրերին։ Նախ ասենք, ինչ լավ առիթով ենք հավաքվել, որովհետև առասարակ խոսում ենք մարզի զարգացման թեմայով եւ երեխաները, որ ինտեգրվում են տարբեր ժամանցային պրոյեկտներին, ինչքան կարեւոր է, երբ մշակույթն է զարգանում։ Ապրիլի 21-ին Վերեր դրամատիկական թատրոնում ներկայացման պրեմիերա է Հովհանես Թումանյանի «Թմկաբերդի առումը» ստեղծագործությունը։ Թատրոնի բեմում կներկայացվի «Թմկաբերդի անկումը»։ Այսպիսի վերնագրով սպասված առաջնախաղի եւ այլ հետաքրքիր թեմաների մասին կզրուցենք մեր հյուրերի հետ։ Սիրով ներկայացնեմ, տաղավարում են Վերելք դրամատիկական թատրոնի տնօրեն, բեմադրող ռեժիսոր Արամ Նալբանդյանը, բարի լույս, եւ դերասաններ Իրեն Ղարոյանը, Մարիաննա Գրիգորյանը եւ դերասան Կարեն Հարությունյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Թմկաբերդի առումը, թմկաբերդի անկումը, ինչպես է այս դրամաբանությամբ առաջնորդվել եւ որն է եղել գաղափարը։ Պիեսը պատվիրված պիեսը հատուկ թատրոնի համար, պիեսի հեղինակը Բաբկեն Զաքարյանն է։ Պիեսի ընտրության հարցում արդեն խորհրդակցեցինք Բաբկենի հետ, որոշեցինք, որ լինի ես Թումանյանի, այսինքն պոեմից վերծված միայն գաղափարը։ Եվ 3 նախադասություն ընդամենը կարևոր։ Եվ ինչպես է վերածվել պիեսի այդ ամենը։ Շատ դժվար եւ բարդ process է դա եղել, մոտ պիեսի վերածելու տարբերակը մոտ 2 ամիս տևել է։ 2 ամսում վերածել եք պիեսի։ Հետաքրքիր այդ նախադասությունները առանձնացնում եք, որոնք որ այդպես տարվել։ Հա, ամենագլխավոր նախադասություններն են, երբ որ շահը դիմում է իշխանուհուն, պատասխան տուր ինձ մատնից ծևա, չէ՞։ Եվ պատասխանը արդեն իշխանուհու պատասխանը շահին։ Արամ, ինչու եք մեր օրերում ընտրել հենց այս ստեղծագործությունը եւ արդյոք պիեսը վերածելուց ինչի վրա եք ուշադրություն դարձրել։ Ինքը թեման շատ արդիական։ Մեր համար ամենակարևորը գլխավոր գաղափարն է պիեսի եւ Թումանյանի պոեմի, այսինքն պիեսի մեջ ամբողջությամբ տեղակայված է Թումանյանի պոեմի գաղափարը։ Իսկ գաղափարը որն է, բոլորս գիտենք։ Ներկայի ժամանակաշրջանում ես համար շատ կարևոր է եւ կոնկրետ սա դպրոցական ծրագիր է եւ դպրոցը ասակ երեխաներին մատուցել նյութ, որը որ դասագրքում լրիվ ուրիշ ձեւ է, իսկ բեմում արդեն լրիվ ուրիշ, իմ կարծիքով շատ կարևոր է որ պահպանել նաեւ թումանյանական շունչը։ Շատ լավ, քանի հոգի են ներգրաված ներկայացման մեջ։ 9 կերպարներ են եւ մոտ 6-7 մասսայական տեսարաններին։ Հերթով արդեն այո դերասանները զրուցեն։ Ձյաննա սկսենք ձեզանից, ինչ ձեր է ձեզ բաժին հասել։ Իրեն, ներողություն։ Եթե Ձյաննան դեպի մեզանից։ Մարիաննա։ Մարիաննա։ Ոչ մի քնդիր։ Արտակը սիրում է շփոթել անուններ, ոչ մի քնդիր։ Ես մարմնավորում եմ իշխանուհու կերպարը։ Իշխանուհու կերպարը։ Հետաքրքիր է, ո՞նց առաջարկեց ձեզ ռեժիսորը ու դուք արդյոք այդ կերպարի մեջ ո՞նց կարողացաք մտնել, մանավանդ որ դա պիեսը գրվել է 2 ամսում։
Առաջարկը երբ Արամից ստացա, պոեմին արդեն շատ լավ ծանոթ էի։ Մի փոքր վախ կար հերոսուհուն մարմնավորելու, քանի որ պոեմում ոչ իր գործողը հենց հերոսուհին է, բայց արդեն երբ վերընթերցեցի պիեսը, հասկացա, որ որպես դերասանուհի կարող եմ արդարացնել իր կատարած ոճիրը, որից հետո արդեն սեղանի շուրջ աշխատանքների ընթացքում շատ վերլուծություններ եղան, շատ քննարկումներ եղան, որի արդյունքում ինձ թվում է կարողացանք որպես դերասանուհի կարողացա արդարացնել հերոսուհու կատարած ոճիրը։ Դուք Թմբկաբերդի առումը առաջին անգամ երբ եք կարդացել։ Դպրոցական տարիներին։ Եվ ինչ էիք հասկացել։ Ինձ թվում է շատ տարբեր էր։ Այդ ժամանակ ընկալումը մի փոքր ավելի բարդ էր հասկանալ ենթատեքստը։ Հիմա հատկապես այս ժամանակաշրջանում իրան բացարձակապես ուրիշ ձև ես ընկալում։ Իսկ որ դպրոցականն այսպես ցանկում է, մենք միշտ ավարտում ենք, հետո նոր ենք ավելի խորապես գիտակցում։ Այդ մեկ այն ժամանակվա մեսիջը Կարեն, երևի թե ձեզ ասենք, ձեզ ինչ դեր է բաժին հասել։ Ինձ բաժին է ընկել Թաթոլի դերը, Իշխանի հենց։ Առաջարկը ստացել եմ Արամից, ընդունել եմ առաջարկը։ Թաթոլի կերպարը մարմնավորելու բարդությունը կայանում էր նրանում, քանի որ հստակ տեղեկություն որպես իշխան նրա մասին ցավոք սրտի պահպանված չեն եղել, եւ մեզ այդ կերպարը բացահայտելու եւ այդ կերպարը ավելի խոր ուսումնասիրելու համար մի փոքր խնդիրներ առաջացա, բայց մենք կարողացանք ելնելով այն փաստերից, որոնք որ կա իշխանի հետ կապված, ելնելով դրանցից եւ մի փոքր ավելի աշխատելով այդ կերպարի վրա եւ տալով նրան ավելի բնավորության այլ գծեր, որը բնութագրում է իշխանին, կարողացանք ստեղծել այդ կերպարը։ Դուք արդեն մտել եք կերպարի մեջ ու հասնա պատրաստ եք պրեմիերային։ Այո, իհարկե։ Բարի լույս, Մարիանա։ Ինչպե՞ս եք, Մարիանա։ Հոյակապ։ Բայց պահյա Դիանան, ինձ թվում է Մարիանա Դիանան։ Դու լավ հիմա, հակառակը Մարիանա։ Մարիանա, դե երևի ձեզ նույնպես Արամ առաջարկի արել, դուք ընդունել եք այդ առաջարկը, դուք որտեղ եք սովորել եւ ավարտել։ Ես ավարտել եմ Պատերական ինստիտուտը, բայց Շուշիի հատուկ կուրսը Արցախի համար։ Արցախի համար։ Այստեղ հետաքրքիր է, ձեզ Արամը նորից առաջարկ արեց, ձեր դերի մասին ասեք ինչ-ի խաղալու։ Ես մասնակցեցի կաստինգին։ Կարդալով սցենարը ինձ ավելի շատ հետաքրքրել էր հենց իմ կերպարը, այսինքն Անահիտը, Իշխանի քույրը, որը Թումանյանի չկար նման։ Դուք Երանի քույրն եք, այսպես ասեմ։ Այո։ Ավելի շատ Թաթուլի։ Այո։ Հետաքրքիր էր մոտեցումը նախ, որովհետև այնտեղ կային շատ հետաքրքիր դետալներ, որոնք որ վերցրված էին ընդհանուր պատմությունից։ Իհարկե, լիքը ճակերտներ չեմ կարող այս պահին ծածել։ Բացեք էլ մի քիչ։ Տեսեք, իմ կերպարի շուրջ կարող եմ ասել, որ ինքը շատ հետաքրքիր մարմնացում ունի եւ այնտեղ կա կերպարային մի քանի, ասենք, փոփոխություններ։ Եվ լինելով իշխանուհի, լինելով կին, լինելով հայկին, ես երեք հատ այսպես տարբեր տարանջատում եմ արել, որովհետև ինձ համար հենց ինքը ըստ մեր սցենարի, ըստ մեր բեմադրության, ինքը հենց այդ երեք հատ առանձին կետերը ունի, որպեսզի հասկացվի այն, ինչ մենք փորձում ենք ցուցադրել, ներկայացնել ներկայացման մեջ։ Շատ զագատկաներով եք խոսում, բայց մենք մոտավորապես հասկանում ենք, որ այս կերպարը շատ փող լրացնող է մյուսներին եւ դրա միջոցով այդ գիծը երևում է։ Արամ, ինչ եք անում, որպեսզի ներկայացումը լինի նաև մեր օրերի։ Իհարկե, այդպես պիեսը փոփոխություններ եւ այլն, բայց նաև դիտարժան լինի ու հանդիսատեսը սիրելու։ Հա, լուծումների առումով, ռեժիսորական լուծումները մեր մոտ լրիվ այլ են, ունենք դեկորացիան շատ քիչ է բեմում, այսինքն ամեն ինչ փորձել ենք մինիմալիզմի մեջ դնանել։ Հիմնական հետաքրքիր եւ հանդիսատեսի աչքին հաճելի հագուստներն են հիմնականում եւ մի քանի լուծումներ, որոնք արդեն կախված են բեմադրության գլխավոր գաղափարից, էլի դրանք։ Իտե հագուստները, ես կարծում եմ դա մի առանձին բան է։ Հագուստները երաշտական ձևավորումը։ Իտե ասեմ հագուստների առումով, քանի որ մենք ունենք շատ լավ եւ ընկեր եւ գործընկեր Գյումրու դրամատիկ թատրոնը, մեր շատ սիրելի, մեզ օգնել են հագուստների հարցում եւ արդեն այդ հագուստները մեզ մոտ նոր կյանք են ստացել մեր Թաթուլի, Իշխանի ոսկի ձեռքերի շնորհիվ։ Դուք եք։ Ահա։ Այո, այս աշխատանքը եղել է շատ միասնական, կարելի ասել
Եվ փորձի փոխանակում ամենակարևորը ինձ թվում է թատրոնում ու արվեստ աշխարհում ամենակարևոր հասկացողությունը դա փորձի փոխանակումն է, թե դերասանների, դերասան ռեժիսոր ու առհասարակ ես կարծում եմ, որ յուրաքանչյուր արվեստի մարդ նինի դերասան ինչ մասնագիտություն ուզում է լինի, պետք է կարողանա նաև այսպես ասած գլուխանի մյուս այլ գործերի մեջ եւ որից մեկն էր հենց մեր հակոսներն էր Քանի որ չեն հասնում, ասիկ բերեք։ Չէ, քննարկման ընթացքում, այսինքն երբ որ մենք վերեցին Գյումրից, որոշել էինք թե ով ինչ պետք է հագնի, հետո հասկացանք, որ բեմին չէ, մի քիչ կարեն այդ հագուստները ավելի շատ հարմարեցնեինք մեր դեկորացիային, մեր կերպարներին։ Տեղայնացրեցինք, այո, այո։ Ադապտացվեց հենց։ Իրեն պատրաստ եք ներկայացման իշխանուհու կերպարը, կատակ կերպար չէ, կարծես կարևոր պատասխանատվություն է ձեր ուսերին։ Իրականում պատրաստ եմ հոգեպես մի փոքր դեռ ոչ ֆիզիկապես ամեն ինչ պատրաստ է, բայց ինձ թվում է լիարժեք, որ բոլորս պատրաստ կլինենք, դա կլինի հենց պրեմիերայի օրը, թե պրեմիերայի օրը լավ անցնի, արդեն թերակ։ Ինձ թվում է բոլորս մեծ սիրով պրեմիերան կհանձնենք։ Եվ իհարկե մի փոքր վերելքի մասին չենք կարող չանրադառնալ, ինչ ներկայացումներ ունեք այսօր եւ ինչ զարգացման փուլում է գտնվում ձեր թատրոնում։ Մեզ մոտ հիմա ներկայացումների հետ կապված մի փոքր դադար եղավ Ամանորյա մանկական ներկայացումից հետո զուտտեխնիկական խնդիրների պատճառով, բայց հիմա արդեն նորից վերել կշարունակում է իր բնական օնկյանքը։ Ունենք արդեն մեր ընկերները, սկզբում նրանք մեզ համար ընդամենը հրավիրված դերասաններ էին, իսկ հիմա արդեն ոնց որ ասում են չակերտավոր համոզել ենք, էլ չեն գնա մեր մոտից։ Մնալու եք։ Լավ է վերելքում։ Այո։ Իսկ ժողովուրդը տոմս առնում է այդ առումով ինչպես է ձեզ։ Արմավիրում անկեղծ եմ ասում, հանդիսատեսի պակաս չունենք։ Միայն մնում է սպահին արդեն մեծահասակ հանդիսատեսի համար փորձենք ստեղծել product, որովհետև մեծահասակ հանդիսատեսին ինչքան էլ դպրոցական դասագիրք, դասագրքային նյութը մատուցես շատ լավ, մեկ է իրան մի քիչ դասական գործեր են ուզում երևի, հա՞։ Նորություն մի գծ է, այո։ Դե ի՞նչ, մենք մարդ ենք, որ դուք այդ նորությունները ստեղծեք, իսկ կան գաղափարները։ Այո, ամառը, ամառվա ընթացքում մեր թիմով արդեն քննարկել ենք 3 ներկայացման մասին, փորձել ենք մինչև սեպտեմբեր հանդիսատեսի դատին 3 պրեմիերա անցնել։ Դե ի՞նչ, մինչև արդեն խոսել եք ներկայացման մասին, պարզ է, թե լավ կանցնի, թե վատ, արդեն կախված է ձեր պատրաստակամությունից, բայց ամենահաճելին այն է, որ արմավիրի հանդիսատեսը թատրոն գնալու հնարավորություն ունի, որ ընտանիքներում կձևավորվեն գեղեցիկ ավանդույթներ։ Դուք դա տեսնում եք մարդկանց մեջ ինչ-որ փոփոխված գեղեցիկ հագնվեն կան տեղ գնալու օր լինի։ Իրականում յուրաքանչյուր քաղաքին կամ յուրաքանչյուր մարզին սովորեցնել թատրոն հաճախել ինքը այդքան էլ հեշտ բան չի, բայց շատ կարևոր է։ Դա պետք, այո, իհարկե, միանշանակ շատ կարևոր է։ Դա որոշակի ժամանակահատված է պետ, որ տվյալ քաղաքի բնակիչը գիտակցի, որ իրենց թատրոնում կա, իրենց քաղաքում կա թատրոն, եւ իրենք պարտավոր են ինչ-որ չափով իրենց երեխայի ձեռքը բռնել ու տանել թատրոն։ Ու եթե բոլոր քաղաքացիները այդ մտքով լինեն, ինձ թվում է, որ մեր երկրում շատ բան կփոխվի։ Մարիաննա, դուք հիշում եք ինչ եք ասել ներառուց։ Մարիաննան ցան հոգոց անել ես։ Այսպես ուզում ենք տնանք ինչ էր կտակվել Մարիաննա։ Ես ինչ էր իրան նեղում, այո։ Գիտե փորձրինել է միշտ այո։ Ես սուղակի կլրացին, որովհետև այն ինչ ուզում եմ ասել, ինքը ասեց, պարզապես որպես լրացում, որ մշակույթը եւս կրթություն է եւ աշակերտներին հանդեպ պետք է մի քիչ պարտավորվածություն մտցնել, այսինքն կան ներկայացումներին այն, որտեղ որ կա քարոս, հատկապես նման ներկայացումների թեմատիկայով, ասենք շարքերի բերեն, չգիտեմ, դա ավելի շատ կբերի կրթական մակարդակին հասցնելու։ Իշխանուհին ինչ կասի։ Մենք հանդիսատեսին ծանոթ չենք։ Ոչ։ Դե ասեցի արդեն Իրենից, որ ել չշփոթեն, իշխանուհին կերպարով։ Մենք հանդիսատեսին ծանոթ չենք Արմավիրի, մեր առաջի փորձն ալինելու, բայց Արամին լսելով ասում է, որ շատ ակտիվ են ու արդեն գիտենք, որ երկու պրեմիերա ունենք ամսի 21-ին եւ 23-ին ու գրեթե տոմսերը սպառված են արդեն, այդ նշանակում է, որ մեծ սիրով բնակչությունը գալիս է եւ նայում է ներկայացումները։ Դե իսկապես ուրախալ եմ։ Դե ինչ արամ, ձեզ շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Միս լավ բաներ եք ստեղծում։ Բարձր ծափահարություններ ձեզ ապրիլի 21-ին եւ 23-ին Լեպլեցուն դահլիճներ եւ իհարկե արդեն սպասում ենք ձեզ նոր ներկայացումներով մեր տաղավարում։ Ձեզ լավ օր։ Գոհեք Մարիաննա։ Ձեզ։
Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, 200 աստղերի կողմից, այսօր չպետք է կորցնեք ձեր երևակայությունը և նույնիսկ ամենադժվար որոշումներ կայացնելիս լինեք առավել կրեատիվ և ցուցաբերեք ստեղծագործական մոտեցում, ինչպես կյանքում, որ միշտ փրկում է։ Այո, հնարավորություն ունեք հաջողությամբ ավարտել այն, ինչ պարբերաբար ձգձգում էիք, այդ կերպ ձեզ ավելի հանգիստ և թեթևացած կզգաք, անձնական կյանքում արմատական փոփոխություններ չեն լինի, բայց օրը հետաքրքիր հանդիպումներ է խոստանում։ Դե հիմա ծանոթանանք օրվա աստղային պատկերին կենդանակերպի բոլոր նշանների համար։ Խոյ, ընկերներն օգնում են ընդունել ճիշտ որոշումներ և անհրաժեշտության դեպքում սատարում ձեզ։ Մի վախեցեք չպլանավորված ծախսերից, նրանք էական հարված չեն հասցնի ձեր ընտանեկան բյուջեին, հաջող կդասավորվեն ուղևորությունները, այդ թվում և արտերկրյա։ Ցուլ, չնայած օրը չի կարելի դժվարություններից և խնդիրներից զերծ համարել, այնուամենայնիվ, դուք պահպանում եք լավատեսությունը և լավ տրամադրությունը, և ճիշտ եք անում, քանի որ կանցնի որոշ ժամանակ և իրավիճակը կսկսի սրընթաց փոխվել դեպի դրականը։ Երկվորյակ, օրը բարենպաստ է նոր ծանոթությունների, աշխարհիկ միջոցառումները այցելելու ժամանակը, որքան հնարավոր է ուրախ անցկացնելու համար, օգտվեք առիթից և իրագործեք անգամ ամենահամարձակ ցանկությունները։ Խեցգետին, օրն ինչպես երբեք հարմար է թե անձնական, թե պրոֆեսիոնալ կարևոր հարցեր լուծելու համար։ Սա նշանակում է, որ չպետք է ծուլանաք, զբաղվեք այսօր բոլոր այն գործերով, որոնք մշտապես հետաձգվում եք։ Արդյուց, այսօր հեշտ չի լինի լավ տրամադրություն պահպանելը, քանի որ անհիմն պատճառներով նյարդայնանում եք, մի քիչ էլ անուշադիր եք, ինչը կարող է վրիպումների պատճառ դառնալ։ Սթափվեք, ամեն բան լավ է։ Կույս, կոնֆլիկտային օր է այսօր, ու հիմնականում հենց դուք էլ հրավիրում եք այդ կոնֆլիկտները։ Լավ կլինի լիցքաթափվեք, խորը շունչ քաշեք և անցնեք օրվա սովորական ընթացքին։ Կշերք, այսօր ձեր արարքները ոչ մի կերպ դրամաբանականի սահմանում չեն տեղավորվի, սա առաջին հերթին ձեզ է խանգարում, լարված եք ու դյուրակրգիր, մինչդեռ հարկավոր է ուղղակի առաջնորդվել զգացմունքներով։ Կարիճ, այսօր կստանաք նոր տեղեկություններ, որոնք առաջին հայացքից կարող են տարօրինակ թվալ, սակայն շուտով ձեզ շատ օգտակար կլինեն։ Շահեկան կլինեն այսօր կնքած գործարքները, այնպես որ օրը զուր մի վատնեք։ Աղեղնավոր, օրը կբերի լավ լուրեր, որոնք կբարձրացնեն ձեր տրամադրությունը։ Նշանի բազմաթիվ ներկայացուցիչներ հնարավորություն կունենան անձնական կյանքում դեպի դրականը ինչ-որ բան փոխելու, հարմար օր է ժամադրությունների համար։ Այդ եղջյուր, անսովոր օր է լի հիշարժան ու վառ իրադարձություններով, ձանձրանալու առիթ չեք ունենա, մի գլխապտույտ արկած հաջորդում է մյուսին, վայելեք օրը հնարավորին ակտիվ ու բազմաբովանդակ։ Ջրհոս, դուք հաճախ եք ռիսկի գնում, ինչը, ինչպես հետագա իրադարձությունները ցույց կտան, արդարացված է, կարելի է ֆինանսական հարցեր լուծել, զբաղվել փաստաթղթերի ձևակերպմամբ։ Ձիքներ, օրը կպսակվի հաջողությամբ, եթե դուք հաստատակամ և հետևողական լինեք, ֆինանսական գործերը ծայրաստիճան զգուշավորություն են պահանջում, չարժե ռիսկի տակ դնել անգամ աննշան գումարները։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը և մինչ ձեզ հրաժեշտ տալը, իհարկե կտեղափոխվենք ևս մեկ անգամ խոհանոց և կտեսնենք վերջնական տեսքը։ Սաթենիկ, իհարկե մենք կանխատեսում ենք ինչպիսին կլինի վերջնականը, բայց հեռուստադիտողներին ցույց տուր։
Սիրով ներկայացնեմ, եթե ես գոգնոցը հանել եմ, դա նշանակում է, որ արդեն պատրաստ է կերակուր այսօրվա։ Իդեպ շատ արագ պատրաստվեց, շատ հետաքրքիր տարբերակ է հատկապես ուրբաթ օրվա համար, անհրաժեշտ էր ձու, բուխարական պղպեղ, կանաչի, մայոնեզ, պանիր, ձողիկ եւ խեցգետնի։ Եվ իհարկե սև պղպեղով համեմել եմ տեսքը, այսպիսիներ փորձեցի արագ զարդարել, ներկայացնել, թե քանի որ դիմացը շաբաթ կիրակի է, վստահ եմ, որ շատ շատ էր աշխատանքային օրվա ընթացքում, շաբաթվա ընթացքում սպասում են, թե երբ են գալու այդ հանգստյան օրերը, որ վայելեն, եղանակը թույլ է տալիս, գարունը վայելում ենք մենք, դուք էլ փորձեք ձեր տան անդամների հետ, ընտանիքի բալիկների հետ դուրս գալ այս եղանակը գարնանային վայելել, ես էլ կվայելեմ հենց այս պահին ագբար թեյը, որը ունի լայն տեսականի, ծաղկային, սև ու կանաչ թեյերի լայն տեսականի, 50 տարի ագբար թեյերը, ցելյունյան ագբար թեյերը շուկայում առաջատար են, որովհետև ընկերություն առաջարկում է, ինչպես նշեցի, մրգային, ծաղկային, սև ու կանաչ թեյերի մեծ ընտրանի, 30 տարի հայկական շուկայում է, հավատարիմ հեռուստադիտողները գիտեն, որ փնտրում ենք քաղաքի բոլոր խանութներում, գտնում են ահա այս փաթեթավորման տուփերը, որի հայաֆիկացման պիտակի վրա գրված է արտադրող ագբար բրադես ընկերություն, քանի որ դրանց մեջ դուք կարող եք գտնել շահումներ, մենք կխմենք մեր թեյը, մենք կունենանք մեր շահումները, դուք էլ կունենաք այն դեպքում ձեր շահումը, երբ որ գնեք իհարկե, եւ այարքե խնդրում եմ, չմոռանաք պատրաստել այն, ինչ այսօր ես պատրաստեցի ինել ուրբաթ օրվա համար, ձեզ լավ հագեսյան օրեր եմ ախտում, էներգիան վերցրած, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը եւ կսկսենք միացին մեր աշխատանքային շաբաթը, լավ որ ծածանի քեզ է լավ հագեսյան օրեր, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ձեզ ցանկանում ենք լավ հագեսյան օրեր, իսկապես վայելեք լավ եղանակը, վերջապես կարելի է հանգիստ ասել, որ եղանակները տաքացել են մի քիչ։ Այո, մենք ձեզ լավ լավ հաճելի հանգստյան օրեր ենք մաղթում, շարունակենք այս աշխատանքային օրը, իհարկե կտին դրական, կհանդիպենք ձեզ հետ հաջորդ շաբաթ։ Հաջողություն։